Որպես եւ մենք թողունք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն Տերունական աղոթքով ու լուրության ռոպեյով տրվեց միջոցառման մեկնարկը։ 2020 թվականի պատերազմից հետո տոնում ենք Արցախի Հանրապետության հրճակման օրը հայրենիքում կյանք շարունակելու եւ հայրենիքը շինացնելու պատրաստակամությամբ։ Արցախի թեմի առաջնորդն է ընդգծում մեր հայրենիքի հզորացմամբ պայմանավորված մեր ապագան։ Տրված է հնարավորություն աճելու եւ բազմանալու եւ Արցախը շինացնելու, որովհետեւ հզոր Արցախը կարող է միայն դիմակայել թշնամուն։ Հզոր Արցախին է միտված հավիտենական կյանքի ճամփորդը դառնալու։ Աստ Խաշենի հարևանությամբ շուրջ 130 առանձնատունը նախատեսված է պատերազմի հետևանքով տեղահանված ջրաղացների, Մոշխմհատի, Մադաթաշենի եւ Սխնախի բնակիչների համար։ 95 ընտանիք այսօր նոր հիմնադրված բնակավայրում էր։ Վիճակահանությամբ պետք է որոշվի, թե ով որ տան տերն է դառնալու։ Մեր անկախության տոնը շնորհավորելու լավագույն ձևերից մեկը հատկապես հետպատերազմյան այս դժվարին իրավիճակում հենց սա է, բնակարանամու տոնելն է, որը ցույց է տալիս, որ մենք կարճացենք մեր հողին։ Պատերազմից հետո Արցախը կանգնեց նոր մարտահրավերների առջև, դժուժած մեր հայրենակիցներին բնակարաններով ապահովելու խնդիրն առաջնայինն է։ Ստեղծվեց բնակարանային հարցերի կոմիտեն, որը մեկամյա գործնեայության ընթացքում բնակարաններով ապահովել է շուրջ 1000 ընտանիքի։ Այդ ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Մեր բոլորի սրբազան պարտքն է արժանապատիվ ապագա կառուցել մեր սերունդների համար։ Եվ ես վստահ եմ, պայքարելու անկոտրում կամքով մենք կարող ենք հասնել այդ բաղձալի երազանքի նպատակի իրագործմանը։ Բնակարանային հարցերի կոմիտեի նախաձեռնությամբ կայացավ վիճակահանություն 46 ընտանիք Սղնախից, 23-ը ջրաղացներից, 15-ը Մադաթաշենից եւ 11 ընտանիք Մոշխմհատից ընտրեցին իրենց առանձնատները։ 95 տունը ամբողջությամբ պատրաստ չէ, դրանից մոտ մի 25 տունն է, որ լիովին արդեն ավարտած է աշխատանքները, մնում է այդ նշված տների բակերում ցանկապատման աշխատանքներն է մնում։ Ուստի նաև դա էր պատճառը, որ վիճակահանություն անեցինք, որ յուրաքանչյուր առանձնատանը, ուրեմն սեփականատերը, կարողանա ինքը իր ձեռքերով, ինքը իր ընտանիքով ցանկապատներ անի, ինչու՞ չէ։ Բնակավայրի շինարարությունն իրականացնում է կապավոր շինարարական կազմակերպությունը։ Առանձնատները 2, 3, 4 և 5 սենյականոց են, որոշ տներ արդեն կահավորված են ապահոված կենցաղային տեխնիկայով։ Բնակարանամուտի հանդիսավոր արարողությունը կկայանա մինչև տարեվերջ։ Գենադե Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական